Whatever sie denn ist. I thought, yes, wir choppen Stadzellen im Teller. Usumam das Zutstall. Naiv, usumam Zutstall das Schemann. Haschwark nera aveli shot. Yes, Arten Zutzam da weiß Nachsche. Yev sa antanur bolo Nachsche, sa Zutzam da weil. Jetzt hat das Hetak Skrumme Eis hat Watze, Karorek Manalin Zed. Das Neck Teller des Wirtschaftes Hasselen. Das Nasat et Kanel Schatchen, Uraiki, Rachinan Kamem, als Tellerit Bad Virum. Und Rachinan Kam, Petkes, Xem Gordel, Dicknickner. Heto Arten Kanra Darnank, Antanur Haschwalknerin, Jev Inchpes, Karorek Duk Gordel, Adjalner, Naiv, Wutsch, als Nachscherow. Sadnenk Miko. Oder man bat virelem als Tellerit, sam hens mankakan Teller ne vorong zovor gortsum enk menk mischt Dicknickner. Jev yes arachin ankam petka srantsov gortsem, ink shot lavna, shot em havanel. Aisor em statsel. 55% bambak, jev akril. Համարը 07, սա ընդհանուր պատվիրել եմ, որպիսի գործեմ մարմինը ավելի շատ, սա մազերը ուղղակի մոռացել էի, որ այս տարի, այսինքն 2022-ը արդեն վագրի տարի է և հարկավոր էր նաև այդ երանգների բաներ թելեր պատվիրել, բայց ոչինչ, ուղղակի մի փոքր կարծես թե ուշ է հասնում, բայց էլի գոհ եմ, այդպես մի քիչ պատրված բան է հասավ ինձ, սա կրկին էլի նույն է, համարը 40, սա շատ մազերի համար, այստեղ կանաչ ունեմ, սիրուն խոտի կանաչ է սա, համարը 52, եթե հետաքրքիր եմ, Եկ արծում եմ շատերը տեկ ծանոտ այս թելերին, կարիք չկա այդքան մանրամասըն ծանոտասնելու, ուղակի իրանք շատ պապուկ են, եսա գնել եմ 1,35 եվրո և գումարած կարծես թե 6 թե 7 եվրո ճանապարը, բայց այստեղ նման թելերը մոտավոր 4-5 եվրո են, Սա 55 համարն է և պատվիրել եմ այսպես շատ բաց վարթագույն, սա ուղակի ես փորձնական որոշեցի պատվիրեմ, չգիտեի նորմալ տեղ կհասնեն, թե ոչ, մտածեցի գոնե մի քանի հատ պատվիրեմ, որովհետև մեկ պատվերի դեպքում էլ էր ճանապարհ այդքան, մի քանի պատվերի դեպքում էլ էր ճանապարհ այդքան, միայն սխալվել եմ, որ այդ նարնջագույն այդ երանգները չեմ պատվիրել, ափսոս Սա 74, եթե համեմատում եմ այստեղի, այստեղ կան հատուկ բեյբի թելեր, ես երեկ էի մտել, ուղակի ես մեկ անգամ էլ եմ ասել, որ ես կպած հա, հակուստիցըդ կպած ման են գալիս, դու չես կաղանում, ընտրես, ասենք թելերը վերցնես, նա այս ինչ է բաղադրություն այդ թելը, արժի գնել մի հատ շոշափել, չէ իրանք, հենց կպած են քեզը, ոչինչ չես կաղամ անել, մի քանի թելեր այդպես նայեցինք, էլի մանկական կար, որը որ կաղ էինք գործել նման իրեր, բայց այսպես հենց մեկ տեսակա, և նաև բամբուկի թելը մոտավոր 5-50 եվրոյա, դա եթե ոյնակ բամբուկից շոր հա, երեխային մի հատ բոջի եթե գործեմ, մոտ 15-20 եվրո և ավել հա, միայն բոջի ինք գնա, այնպես որ այսուսա իմ թելերն են վերջապես եկել են, ես կսկսեմ գործել, հետո եթե լավ ստացվի ինձ մոտ, չնայս չեմ կարծում, առաջին անգամ չեմ գործում տիկնիկ, ուղղակի ես թելերով առաջին անգամ եմ գործելու, եթե լավ ստացվի, արդեն մենք միասին կգործենք, ոտև ուզում եմ հետաքրքիր տիկնիկներ գործել, իհարկե ոչ երկաթներով, ուղղակի պարզապես հետպես տիկնիկներ, ահա, հիմա հաշվարկներին,
ում հետաքրքիր չէր, կարող է բաց թողնել այդ հատվածը, հետո վերադառնալ մեր ադյալին։ Հիմա, ուրեմն, սա մի քիչ ջնջումներով է, հենց ուզում եմ հենց դա ցույց տալ։ Եվ այստեղ մի բան էլ էի պատվիրել, դա էլ էի ուզում ցույց տալ, այստեղ թափանցիկ անգամ չեմ էլ բացել, ինքը բավական փոքր է, ես սա գնել եմ, այսինքն պատվիրել եմ նրա համար, որ եթե ես ուղարկեմ պատվեր, այդպես թղթով հա պետք է իրան փաթաթել տուփի մեջ եւ այսպես գրեմ վրան thank you։ Սա սամակլեյուշի այդպես տակը կլեով, ահա, թափանցիկ։ Եթե կհետաքրքրի, կարող եք գրել, սիլկաները կտեղադրեմ, դուք էլ կարող եք պատվիրել, չնայած ինձ թվում է, որ Հայաստանում եւ շատ այլ տեղերում շատ կան նման բաներ, ուղղակի մեզ մոտ երևի մեր քաղաքից է, որ ես նման բաներ չեմ գտնում, ստիպված պատվիրում եմ եւ օրերով սպասում։ Ահա, հիմա այս սա վերաբերվում է սրան։ Ուրեմն, եթե նայում եք, սա մի քիչ փոքր է եղել, բայց նույն հաշվարկն է այն, ինչ որ ես ձեզ ցույց եմ տվել, սպիտակը։ Հիմա մոտեցնեմ։ Ահա, ուզում եմ միանգամից տեսնեք, ես ինչպես եմ իրանց պահում։ Նայեք, այսպես իրան փաթաթել եմ։ Ինքը դեռ շատ թեթև խոնավ է։ Ահա։ Ես, եթե հաշվարկները երկուսն էլ հաշվարկները նույնն են, ուղղակի սա հյուսքը ինձ թվում է, որ իրան շատ-շատ է այդպես հավաքել ներս, պետք է դա ամպայման հաշվի առնենք, հիմա ես ամբողջը կբացատրեմ, իսկ սա ընդամենը մեկ հյուսք է և այդքան չի հավաքել, բացի դա լվանալուց հետո ես իրան փաթաթել եմ սրբիչի մեջ, ինքը հնարավորինս չորացել է, և ես հետո այսպես իրան փաթաթել եմ ռուլետի նման, հա, եւ այսպես պահում եմ։ Առայժմ այսպես պահում եմ։ Հետո արդեն նոր կբացեմ։ Ինքը պետք է լավ ձգվի եւ իր տեղը գտնի։ Նույնն էլ ինձ թվում է սա, բայց չեմ կարծում, որ սա այդքան կմեծանա։ Նա 90 սանտիմետր է լայնքը, իսկ սա ինձ թվում է այդքան չի լինի, ինչքան էլ որ ձգվի։ Սա երևի կմնա որպես սայլակի համար փոքր ադյալ։ Հիմա նայեք, ես ինչպես եմ որոշել, ինչ պետքա գործել։ Օրինակ սրան ես մոտավոր 8 այս անկյունները թողել եմ 8 օղակ։ Ուղղակի ինձ շատ դուր չի գալիս այս գործվածքը, ես դրա համար այս անգամ շատ չեմ թողել, ես այստեղ երևի ուրիշ բաներ կգործեմ։ Այսպես հաշվում եք։ Նայեք, ես ինչպես եմ հաշվել։ Հաշվել եմ մեկ անկյուն, ուրեմն հաշվել եմ երկու այս գործվածքից, այս որ միշտ ուղիղ ենք գործում, չգիտեմ ճիշտ ասած հայերեն ինչպես հասա կոչվում, միշտ գործում ենք ուղիղ, թարս 30 եւ ուղիղ 30, եւ գումարել եմ մեկ ինչի համար, այն կյունների համար, որպիսի միանգամից չսկսեմ երկուս, գումարել եմ այստեղ մեկ։ Հետո այնտեղ արանքներում թողել եմ մեկ թարս այս արանքներում, դա ինձ թվում է ավելի գեղեցկացնում է, քան իրար այսպես կպած-կպած գործեք նախշեր, եթե որոշել եք գործեք այսպես տարբեր նախշեր։ Իսկ այստեղ ես թողել եմ երկու թարս։ Ինչպես եմ ես հաշվել։ Այս երեքը արդեն անկյունն են, նայեք։ Այստեղ մեկը նայեք, ինչպես եմ ես գործել։ Ուրեմն, մեկը գործել եմ որպես անկյունի համար, երկուսը որպես թարս, այսինքն որ միշտ գործեմ ուղիղ, իսկ սա մի հատ թարս, որ այստեղ ձևավորվի երկու թարս։ Հետո սկսել եմ թարսով,
Այստեղ մեկ թարս եմ գործել, նայեք։ Մեկ թարս եւ արդեն գործել եմ նախշը։ Այստեղ այն վերջում գրքին մեկ թարս։ Նորից սկսել եմ մեկ թարսով, գործել եմ հաջորդ նախշը եւ մեկ թարս։ Այսինքն ես ամեն նախշի դիմացից եւ հետեւից գործել եմ թարս։ Դուք կարող եք հաշվարկել միայն նախշը, դրանից հետո գործել մեկ թարս, գործել մյուս նախշը, ոնց որ ես գործել եմ այստեղ։ Սա հենց այդպես եմ գործել։ Արանքներում ընդամենը մեկ թարս է։ Այդպես էլ ա սիրուն։ Ուղղակի ես որոշեցի այս անգամ այսպես գործել։ Հիմա ես կբացատրեմ ինչպես եք դուք գործելու։ Նայեք, սա, այսինքն, սա պետք է հակառակ գրեի, հա։ Ուրեմն, 1-ը սկիզբն է, 2-ը մեր մշտական ուղիղն է, եղավ 3, եւ պլյուս 1, որ լինի թարս։ Հետո, մեր հաջորդ նախշը բաղկացած է 20 օղակից։ Ահա։ Հաջորդ նախշը, սա 20 օղակից, սա մեր հյուսքն է։ Դիմացից եւ հետևից գումարել եմ 1։ 1 թարսեր։ Մեր հաջորդ նախշը 7 օղակից է բաղկացած։ Ահա։ Դիմացից եւ հետևից գումարել եմ 1։ Հաջորդ նախշը բաղկացած է 2-ից։ Գումարել եմ 1 հետևից եւ դիմացից, հա, այսպես։ Հիմա ինչպես որ սկսել ենք, նայեք, այստեղ 22 օղակ է։ Պետք է նաեւ նայեք, այստեղ սկսում է սրանով, վերջանում է սրանով։ Այսինքն, դուք եթե այսպես գործեք, կվերջացնեք այստեղ։ Հա, այստեղ կվերջացնեք արդեն այս գործվածքով։ Դրա համար եւս մեկ հատ գումարում ենք սրանից, որ սկիզբը եւ վերջը լինի նույն գործվածքը, տեսքը որ սիրուն լինի։ Դրա համար ես ուղղակի նախորդ այդ սպիտակից, հա, ելնելով, թե այնտեղ 204 օղակ էի հավաքել, մտածեցի, որ հնարավոր է նույն չափսը լինի, այնպես բազմապատկեցի, գումարեցի, որ կրկին նույն չափսը ստանամ, որ շատ թել չօգտագործեմ, որտեվ նրա մեջ երկարությունը ճիշտ ասած չեմ նայել, սպասում եմ ինքը լիարժեք չորանա նոր, բայց լայնքը 90 է, երկարությունը կլինի մետր եւ ավել, ինձ թվում է։ Դա մար այնտեղ 10 թել եմ օգտագործեմ, մտածեցի սա գոնը մի քիչ փոքր լինի, բայց ի վերջո ինքը հենց փոքրել եղավ։ Ուրեմն մեր նախշը, հա, մեր ադյալի նախշը բաղկացած է, ահա, այսքան ուզորից։ Սկսում ենք թարսով, ավարտում թարսով, հա, այսքանն է։ Եթե դուք որոշել եք գործել մեկ այլ նախշ, այսինքն սա բաղկացած է 12 օղակից, սա բաղկացած է 15 օղակից, սա բաղկացած է 4 օղակից, ինչպես այսպես գրում եք, որոշում եք իրանից հետո ուզում եք 1 թարս, թե 2 թարս լինի, ինչպես գրում եք սկիզբը, որոշում եք, օրինակ հիմա այսպես օրինակ ենք վերցնում, ուզում եք, որ այս եզրը լինի 8, հա, այս եզրը մի քիչ հաս լինի, գործեք 8 ուղիղ միշտ։ Հետո գումարում ենք 1, որ իրանից հետո թարս լինի։ Սա մեր անկյունի նախշն է։ Հետո որոշել եք այս նախշը լինի 15 օղակից, բայց ուզում եք, որ այստեղ լինի 2 թարս, այստեղ պետք է 1 ավելացնեք, գումարեք ձեր 15-ը, գումարեք 1, սա հաջորդ նախշն է։ Հետո այս մյուս նախշը որոշել եք 12 օղականոց ինչ որ նախշ օգտագործել, գումարում եք 12-ս, գումարում եք 1։ Եթե չեք ուզում այստեղ 2 թարս լինի, ընդամենը գումարում եք 15 պլյուս 1 պլյուս 12 պլյուս 1 պլյուս 4 պլյուս 1, այդպես եք անում, հա, ինչպես չեք անում։ Սա մեր երկրորդ նախշը եւ որոշել եք մյուս նախշն էլ 4, այստեղ 1 պլյուս 4 պլյուս 1, ահա։ Սովորաբար միշտ
Ինչ որ նախշեր գործելուց առաջ, ինչ որ բան գործելուց առաջ, բնական է պետք է լվանակ, այդպես թողնեք, տեսնեք, ինչ չափսը լինում։ Հիմա, ինչպես եք անելու։ Այստեղ մենք վերջացրեցինք սրանով, չէ՞, բայց նորմալ չի։ Այստեղ սկսելու ենք ուրիշով, այստեղ ավարտենք ուրիշով։ Բայց ձեզ հետաքրքիր է, թե քանի սանտիմ է լինելու, որ դուք որոշեք, քանի նախշ պետք է անեք, որ քանի սանտիմետրանոց լայնքով ձեզ մոտ աձյալ ստացվի, չէ՞։ Դրա համար գումարում ենք այստեղ 1, գումարում ենք 8։ Այսպես։ Սա գործում է ձեր ցանկացած չափս, օրինակ մոտավորապես 15 սանտիմ, կամ եթե նախշը շատ շարքերից է բաղկացած, այդպես մի երկու շարք գործում եք, լվանում եք դա, այդպես տեղավորում եք, տեսնում եք այս անկյունների 8-ը նորմալ է, ձեզ դուր է գալիս այդ 8-ը, թե մի քիչ ավելի պակաս լավ կլիներ, մի քիչ ավելի լայն, և հետո սկսում եք հաշվարկը։ Ձեր նախշը, նախշերը բաղկացած են այստեղից, այստեղից, մինչև այստեղ։ Չափում եք սա սանտիմետրով, չափեցիք, եղավ 15 սանտիմետր, չէ՞, 15 սանտիմետր։ Չափում եք առանձին սրանք, այս անկյունները։ Ուզում եք, որ լինի լայնքը 75 սանտիմետր, սա եղել է ձեզ մոտ 15, չէ՞, նախշը ձեզ մոտ 15 է։ Հիմա մոտավորապես 75-ը ինչ պետք անել, պետք է սա բազմապատկել 3 4-ով, 4-ով, որ ստանաք 60, չէ՞։ Դե սա էլ հաշվարկ եք անում, բնականա ձեր ցանկացած չափսը դուք չեք կարող լիարժեք ստանալ, կարող 76 ստանաք, 77, 74, ասենք 4-4 սանտիմետր են կազմել, հա, 4 սանտիմետր է եղել, ընդհանուր սա լինում է 68 սանտիմետր, ձեր գործածից քիչ է լինում, նայեք, բայց, դուք սկսել եք էսպես, ավարտել եք էսպես, դուք ևս մինչև սա, այստեղ, պետք է ավելացնեք 1 պլյուս 15 պլյուս 1, և մեկ անգամ, երկու անգամ, որ արդեն գործեք աձյալ, արդեն ձեզ համար պարզ կլինի մոտավոր այդքան հավաքելուց դուք քանի սանտիմետրանոց աձյալ կստանաք։ Մեկ երկու անգամ, որ գործեք, արդեն ամեն ինչ պարզ կլինի։ Օրինակնեք, սա ես չգիտեի, որ ինքը այսքան կնեղացնի գործվածքը, նույն հաշվարկով նա 90 սանտիմետր է, սա 60 սանտիմետր է, հայտ հնարավոր է լվանալուց հետո ինքը էլի լայնանա, բայց չեմ կարծում կհասնի 90-ի, հա։ Դրա համար այսքանն էլ վերցնենք, էլի 4 սանտիմետր, գումարում եք էստեղ 4, ստանում եք 72 սանտիմետր, վերջ, ձեր աձյալը կլինի 72 սանտիմետր, դրանից ավել չի լինի, եթե դրանից ավել ուզենաք, արդեն պետք է 15 սանտիմետր գումարեք, 15 պլյուս 4, որ ինչպես սկսել եք, այդպես ավարտեք։ Եթե հարցեր կառաջանան, կարող եք գրել, բայց հիմա մի հատ ես ձեզ նորմալ գրեմ։ Որոշել եք 8 անկյուն պլյուս 1 թարս, պլյուս 1 թարս, պլյուս 15 նախշը, պլյուս 1 թարս, պլյուս 1 թարս, պլյուս 15 նախշը, պլյուս 1, 12 նախշը կներեք, 12 պլյուս 1, պլյուս 1, պլյուս 4, պլյուս 1, այստեղից սկսվեց, այստեղից ավարտվեց մեր մեկ, ոնց որ նախշը, հա, այսպես ասեմ, ցենց մեկ մասը, հատվածը, ահա, այսքան։ Այստեղից գումարում եք 1 թարս պլյուս 15 պլյուս 1,
Պարզ է, այստեղ սկսել եք, այստեղ նույն ձև ավարտում եք և պլյուս 1 պլյուս 8 գործելուց պետք է նայեք այսպես, այստեղից եք նայելու, գործեք, ոչ թե այստեղից, այլ այստեղից նայելու եք, գործեք 8, 1, 1, 15, 1, 1, 4, այդպես եք սկսելու գործել, հետո հասնեք էստեղ, պետք է շարունակեք էստեղից, 1, 4, 1, հետո հասակ էստեղ, նորից 1, 4, սկիզբը սկսում եք այստեղից, ոչ թե այստեղից, սկսում եք վերջից, որովհետև դուք էսպես եք գործում, եթե դուք էսպես գործեք, ձեր նախշը ուրիշ ձև կընթանա արդեն, եթե դուք որոշել եք, որ նախշից հետո, որ նախշը դնեք, արդեն սրանից հետո սա կգա, այսպես շուր կգա, ոչ թե օրինակ սա էստեղից հետո կլինի, այլ սրանից հետո սա կլինի, ես էլ այդպես գծագրել եմ, նայեք, այդպես գծագրել եմ ու սկսել եմ հաշվել, սկսել եմ էստեղից գործել, 2 պլյուս 1, հետո պլյուս 1 եմ արել թարս ու հետո սկսել եմ գործել, նայեք, սկսել եմ գործել, հասել եմ էստեղ, շարունակել եմ էսպես, մինչև հասել եմ էստեղ, նույն շարունակել եմ էստեղից չէ, այստեղից, 1 պլյուս 2, գործել եմ մինչև էստեղ, հետո շարունակել եմ կրկին, գործում եք այդպես, այստեղ ես ուրիշ նախշ էի սկզբում որոշել, ուրիշ ձև էի որոշել գործել, հետո փոխեցի, այստեղ 3 էի հաշվել նախշը, բայց 2 էր, դրա համար մի փոքր այստեղ տարբեր եղա, հիմա, նայեք, եթե ես ուզենայի, եթե ես ուզեի մի փոքր ավելի երկար գործեի, հա, լայն գործեի իմ աձյալը, պետք է 205-ին գումարեի այս թիվը, այստեղից մինչև այստեղ, այստեղ իմ մոտ եղել է 35, պետք է 205-ին գումարեի 35, ուզում եք մի քիչ հանում եք 35, ուզում եք ավելի երկար գումարում եք 35, նույն է այստեղ, նույն է այստեղ, 1 պլուս 15, 17, 18, 30, 31, 32, 17, 18, 30, 31, 32, 36, 37, մեր այս նախշը 37 օղակից է բաղկացած, եթե ուզում ենք մի քիչ ավելի մեծ, գումարում ենք 37, ուզում ենք ավելի մեծ, էլի ենք գումարում 37, էլի 37, բայց վերջում չենք մոռանում սա, վերջում չենք մոռանում պլյուսը անել, անպայման, ոտև սկսել եք եսպես, պետք է ավարտեք եսպես, դա շատ կարևոր է, հիմա ստեղ, 9 օղակ, պլյուս 37, չէ հաշվեցինք, պլյուս 37 օղակ, պլյուս 17 օղակ, պլյուս 9, հիմա վերջ, այսքանը գրել ենք, գրել եք, վերջ, հիմա պետի աձյալը գործեք, ոնց պետք է գործեք, պետք է 9-ին գումարենք 37, մինչև այդ, եթե դուք արդեն գործել եք, չապսերը գիտեք, գիտեք քանի հատ եք ուզում այս ձեր նախշերը լինեն, օրինակ էստեղ 6 հատա, 1, 2, 4, 5, 6, բայց 5 հատ է, հա, ես էստեղ նայեք, բազմապատկել եմ 5-ի, նախշը իմ 5 հատ է, 1, 2, 3, 4, 5, և այստեղ միայն վերջինը սրանից է, ուրիշը ավել ոչինչ չկա, ես որոշել եմ բազմապատկեմ 5-ի, 37-ը բազմապատկում ենք 5-ի, ես բազմապատկեմ, 37 անգամ 5, 185 օղակ, դե 185 օղակ, 9-ին, տակնոյից գրեմ, թարում, 9-ին գումարում ենք 185 օղակ, ձեր որոշածը, ձեր ցանկացած չափսը,
Այսինքն 5 եք բազմապատկե։ Եթե ուզում եք 6-ի, ուզում եք 90 սանտիմանոց, ուզում եք 1 ու քանիս, արդեն դա ամեն ինչը թողնում եմ ձեզ վրա։ Միայն ինչև չգործեք, չլվանաք, այդպես չմնա, չորանա, հստակ չափսերը չվերցնեք, դուք չեք կարող հասկանալ, քանի սանտիմետրանոց եք ուզում։ Ես ուղղակի անկապ գործում եմ, քանի սանտիմ եղավ, եղավ։ Դա ուղղակի ես ինձ համար գործում եմ, վաճառեմ, քանի սանտիմետրանոց եղավ, այդքանը պետքա գրեմ, ինչ որ մեկ այդ սանտիմը ուզեց, ինքը կարող է գնի, չէ՞, իր համար լայնա նեղը արդեն չի գնի, կամ կասի մի փոքր նեղը կարող եք գործել, արդեն դուք պետք է իմանաք ոնց հաշվեք։ Հիմա սա հենց մի քիչ նեղը, արդեն ես գիտեմ, որ իրան պետք է մի քիչ քչացնեմ, սրանից մի քիչ լայնը գիտեմ, որ ես պետք է 2-3 նախշ ավելացնեմ, որ ցանկանա, որ լինի իմ ուզած չափսը։ Ահա, պլյուս սանք մենք գումարեցինք, 5-ատ նախշ եղավ, պլյուս մեր վերջինը, որ սկզբի նման լինի, պլյուս 17 և պլյուս 9։ Հիմա հաշվում ենք, 9 պլյուս 185 պլյուս 17 պլյուս 9, անում է 220, օղակ, հավաքում եք 220 օղակ, և սկսում եք գործել։ Գործում եք 8 հատ ուղիղ, մի հատ թարս, եթե ցանկանում եք, այստեղ մարկեր։ Գործում եք 1 թարս, 15 ուղիղ, 1 թարս, մի հատ մարկեր։ Գործում եք 1 պլյուս 4, մի հատ մարկեր։ Եթե իհարկե ցանկանում եք, նայեք, ինձ մոտ ինչքան մարկեր կա։ Ինձ մոտ ամեն նախշը ինքը բաժանված է մասերի, որովհետև որ ես մտածեմ վերջ, այս նախշի մոտ վերջացավ, սկսել եմ մյուսը, ես արդեն որ հանգիստ անգամ ֆիլմ նայելուց էլ չմտածեմ, չլարվեմ, վայ որտեղ էի, բայց դա թարս ոնց որ պետքա չգործայի, որ նման խնդիրների առաջ չկանգնենք, դրա համար կարող եք մարկերներ դնել։ Հետո 1 պլյուս 12 պլյուս 1 մարկեր, 1 պլյուս 15 մարկեր և սա։ Ահա, եթե ցանկանաք այստեղ 4 նախշ դնել, հա, օրինակ այստեղ քանի հատ է նախշը, 3 հատ է, սա 3 հատ է, բայց փոքր-փոքր նախշեր են, սա 7, 6, 6, ցանկ շատ փոքր են, այդպես ես գումարել եմ, այսպես, և գործել եմ, նա ես ստացել եմ 204 օղակ, բայց 204-ից նայեք 90 սանտիմետրանոց դուրս է եկել, բայց կարա 220 գործեք, ձեզ մոտ 70 սանտիմետր դուրս գա, կախված ձեր նախշից, միայն հասկացեք, որ նման նախշը սա, ինչքան մեծ, ինքը ոնց որ կուլա տանի սա, այսպես նայեք սա հավաքել է իր շուրջը, ինքը այսպես ուրած կանգնել են, դրա համար սա պետք արդեն հաշվի առնեք, իսկ եթե կուզենաք հենց իմից գործեք, իմը սա է, պլյուս 35 եք անում, դառնում է 240, եթե մի քիչ եք ավել մեծ ուզում, պլյուս 70 եք անում, որ դառնում է 275 օղակ, 275 օղակ հավաքում եք, եթե հենց ուզում եք իմից գործեք, և սկսում եք գործել, 2 պլյուս 1 պլյուս այս 1-ը մարկեր, 1 պլյուս 20 պլյուս 1 մարկեր, 1 պլյուս 2 մարկեր, այդպես, գործելով գնում եք, դե նախշերն արդեն ես ձեզ ցույց եմ տվել, եթե ցանկանաք հենց նույնից կարող եք հանգիստ գործել, առանց խնդրի։ Ինձ թվում է պարզ էր, եթե անհասկանալի ինչ-որ բաներ կլինեն, կարող եք էլ ինձ գրել, բայց եթե ևս մեկ անգամ էլ ետ տաք, մոտավոր մանրամասն դուք էլ ինքներդ գրեք ձեր ցանկացած նախշերի թվերը, ձեր արանքներում քանի օղակ թարս եք ուզում, դա էլ նշեք, գրեք, արդեն պարզ կլինի, եթե չեք հասկանա, այդպես գրեք, ու ինչ-որ մի բան եթե չեք հասկանա, ինձ ինստագրամով ուղարկեք, մենք միասին կորոշենք ինչ անենք, եղավ, ինձ թվում է, որ կհասկանաք, եթե նոր գործողներ կան, կարող եք սկսել քիչ նախշից կամ այնպիսի նախշից, որ հիշվողա, թեկուզ 2 նախշից բաղկացած,
որ լավ հիշեք, սկզբում միատ գործեք, հասկանաք ինչպես է ստացվում, հետո նոր արդեն շարունակեք։ Ահա։ Ես շատ հավանեցի սա, միայն ինձ մի քիչ տխրեցրեց, որ ինքը շատ ափոքը, չգիտեմ, լվանալուց հետո ես ի վերջո կգրեմ այս տեսանյութի ներքևում, թե այսքան հաշվարկից քանի սանտիմետրանոց է դուրս եկել, ինձ թվում է շատ ափոքր։ Լվանալուց հետո ես իրան բավականին այսպես կլայնացնեմ, թող ոչինչ, սրանք նստեն, տենց ինչ-որ բան չկա էլի, թող նստեն, թող լայնանան, այստեղ լայնացնեմ, դուրս չկան օղակները, ուղղակի թելս վերջացել է, այդպես ես կանգ եմ առել ու մտածեցի, քանի արդեն կանգ եմ առել եւ հարմար ժամանակ է ձեզ ցույց տալու համար, սա մի քիչ արդեն որ շատ է լինում, այստեղ չի տեղավորվի։ Ինձ թվում է ամեն ինչ պարզ է, բարդություն բացարձակ չկա, ես նստել հորինել եմ ինչ եմ ուզում, որտեղ ինչ եմ ուզում ու սկսել եմ գրել, վերջ։ Ուզում եմ այսքան, եթե ձեր մոտ պատվեր է, արդեն դա ուրիշ է, դա ուրիշ խնդիր, ուրիշ հաշվարկ կա, ձեզ մոտ կարող է պատվիրեն 75-90 սանտիմի երկարությունը կարող եք կառավարել, լայնքն է մի քիչ դժվար, լայնքը մինչև արդեն այդ դեպքում, մինչև չգործեք, չլվանաք, չափսերը չվերցնեք, երբեք չեք կարողանա ճիշտ չափս ստանալ, դա հստակ ձեզ ասում եմ, պարտադիր պետք է լվանաք ու հասկանաք ինչքան եղավ այսքանը, այստեղից սկսեց, այստեղից սկսեց, այստեղից ավարտվեց, ահա, քանի սանտիմետր է, օրինակ։ Հետաքրքիր, հիմա եթե ես իրան լվանալուց այսպես լավ լայնացնեմ, 14 սանտիմետր է, մի քիչ շատ լայնացնեմ, 15-ի կհասցնենք, 15, 15, 15, 30, 60, 75, ինչ-որ չեմ հավատում, բայց եթե իրան լավ ձգենք, ինձ թվում է կհասնի, որտեղ այստեղ էլ, նայեք, ինքը ձգվելու տեղ ունի, դեռ այստեղ պետք է մշակեմ, ձգվելու տեղ ունի։ Այսքանը, նայեք, ինքը արդեն ետևից էլ ինչպես է հավաքել, ամբողջը հավաքել այրա վրա, ուղղակի ինչ-որ սիրուն է, էլի, այսպես արտահայտիչ է լինում այս նախշով, սա ուզում եմ բացված վիճակով մի հատ ձեզ ցույց տամ։ Նիկ ինքը արդեն նստել է ամեն ինչ, անգամ այստեղ ես ձեզ վրա ասեցի ավելացրել եմ այստեղ ինչ-որ հատիկներ է երևում, ես ուզում եմ դա հենց այդպես թողնել, ոնց որ ինքը այդպես փոքր-փոքր ինչ-որ նախշիկներ լինեն, այդպես է մնացել, ոչինչ թող այդպես է մնա, որովհետև արդեն անհնային ասա քանդել նորից գործը, եւ ասել եմ, որ սա ագրիլ թել է ու շատ լավն է, ագրիլը նրանով է լավը, ինչպես լվանում եք այդպես էլ մնում, ահա ճիշտ է, ես ձգել եմ իրան այդպես, դրել եմ սրբիչի վրա, հետո սրբիչի հետ այսպես իրան փաթաթել եմ, որպեսզի ինքը լավ բացվի, ինչքան որ տեղ ունի, ու ինձ թվում է հաջորդ լվանալուց էլ ինքը չի բացվի, որտեվ վերջ, արդեն ինքը էլ տեղ չունի բացվելու, ահա, հետո վերջում էլ այսպես օծի նման փաթաթում եք, ես անգամ թելերը դեռ չեմ հակցրել, այսպես դեռ մնացել է, մինչև ինքը լիարժեք, լավ չչորանա, ես կնկարեմ, ֆոտոսեսիական եմ, երևի թե այսօր ինքը ոչինչ որ խոնավա, բայց այսօր ֆոտոսեսիական եմ, կտեղադրեմ, կտեսնեք իր վերջնական տեսքը։ Ահա, այսքանը կարծում եմ պարզ էր, էլ եմ ասում, կարող եք այսպես գրել, եթե հետո գլուխ չեք հանի, ոչինչ, ամեն ինչ կխառնեք իրար, դուք կարող եք ընդամենը ինձ ուղարկել Instagram-ով, Instagram-ը նույն անունն ունի, ինչ-որ ալիքը, կարող եք ուղարկել, ես ընտեղ անգամ նախշեր եմ տեղադրում, կարող եք ընտեղ նախշերից էլ ընտրել, ինչ նախշ որ կցանկանաք, թեկուզ հելունով կամ շուղով, շուղով մի քիչ դանդաղ է բարձրանում, հելունով արագ-արագ կարող եք գործել, շատ բարդ եւ սիրուն նախշեր կան հելունով, բայց դա քիչ-քիչ էտապ առ էտապ, հա, այդպես կգանք։
Այսքանը։ Սա է իմ նախշի չափսերը, եթե կհետաքրքրի։ Ինչ որ տենց կարող եք նկարել, հետո դուք կհասկանաք, ինչպես եք ուզում։ Ահա, պակա, կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ, ես մի քանի տիկնիկ կգործեմ սրանցով, հետո կհանդիպենք։ Այսքանը, պակա։